Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Ասրյանն եմ, եթերում Երկրի մարդիկ հաղորդումն է։ Երիտասարդ գեղեցկուհի Մարիաննան պետական համակարգում էր աշխատում, երբ պարզվեց, որ իրենց մեղվի փեթակները խնամող 80 անց կաշեն պապը էլ չի կարողանալու դա անել։ Ազատությունը սահմանափակող ֆիքսված գրաֆիկը դուրս չէր գալիս պետական համակարգում աշխատող Մարիաննային։ Որոշեց փրկել իրենց բնական մեղրը ու նաև իրեն քաղաքի ամենօրյա աղմուկից, խցանումներից ու վազքից։ Լեզվաբան, քաղաքագետ, պետական համակարգի աշխատակից Մարիաննան մեղվի փեթակը բացելուց հետո կտրուկ փոխեց ուղղությունը։ Նա հիմա մեղվաբույծ է Կոտայքի մարզի գյուղերից մեկում։ Այնտեղ է նաև իր ուսուցիչը, գյուղի ամենահայտնի մեղվաբույծը, պարոն Արտաշեսը։ Միասին տարին մի քանի անգամ փեթակները լեռներ են տանում։ Լեռներում պարոն Արտաշեսից երբեմն Մարիաննայի ձեռքն են խնդրում։ Մարիաննան TikTok-ում արդեն հայտնի մեղվապահ աղջիկն է։ Այս հայտնիությունը մի գիշերում է ձեռք բերել։ Մեկ տարի առաջ որոշեց կիսվել տեսակրությամբ, թե ինչպես է կերակրում մեղուներին։ Առավոտյան արթնացավ, աչքերին չէր հավատում։ Պարզվեց, մի գիշերում 200 000 հոգի դիտել է այդ հոլովակը, 3000-ն էլ միանգամից որոշել հետևել աղջկան։ Մենք խնդրեցինք Մարիաննային նորից կերակրել մեղուներին, որ մեր տեսախցիկներն էլ ֆիքսեն մեծ հետաքրքրություն առաջացրած դրվագը։ Տեսակրությունում Մարիաննան առանց պաշտպանիչ գլխաշորի է։ Հավանաբար մարդկանց ոչ այնքան բուն պրոցեսն է հետաքրքրել, որքան այն, որ դա երիտասարդ գեղեցկուհին է անում։ Հագնեմ առաջնային հերթ գլխարկս, որպեսզի պաշտպանեմ դեմքս։ Հետո տեղադրելու ենք արդեն գարնան համար իրենց կեր և դեղորայք։ Մարիաննա, ինչ եք անում դուք հիմա։ Հիմա ես արդեն նախորդ պատրաստել եմ դեղորայքով կերը, կոչվում է կանձի, կանձի են ասում։ Հիմա մի կողմից բացում ենք, որպեսզի մեղուն ավելի հեշտ կարողանա ուտել։ Մի կողմից բացելու եմ և տեղադրելու եմ մեջը։ Այս բավականին երկար ժամանակ իրենց համար կդառնա լրացուցիչ կեր, որ եթե մեղրը հանկարծ փեթակի պակասություն անի։ Պատրաստում եք այդ կերը, թե գնում եք։ Վաճառում եմ, բայց ես ինքս պատրաստում եմ։ Ինչով եք պատրաստում։ Շաքարի փոշի, մեղր և դեղորայք, ապի մաքս ու նոզեմացիտ եմ կոնկրետ այս կանձի մեջ լցրել։ Հիմա ծուխ եմ սարքում, որպեսզի մեղուներին հանկարծ չվնասեմ, իրենց եթե մնան կտորի տակ կամ այս կանձի տակ կմահանան։ Մեղուներին առհասարակ չեն ասում կսատկեն։ Ես ճիշտ ասած դա իմացել եմ իմ հետևորդներից, ինձ մի անգամ նկատողություն արեցին, որ ես բարձրաձայնել էի, որ մեղուներս սատկում են, այսինքն որ մեղուներին ասում են մահանալ, չեն ասում սատկել։ Դրա համար հիմա պետք է հնարավորինս զգուշ աշխատեմ, որ ոչ մի մեղվի կորուս չտամ։ Ծուխը իրանց վրա եմ փչելու, իրանք ծխից փախնելու են, հա։ Ծխից փախնեմ, որպեսզի ես կարողանամ տեղադրեմ կանձին։ Այս սեզոնին մեղուների հետ կապված ինչ գործընթացներ են արվում։ Ուրեմն արդեն հենց եղանակը դառնա պլյուս 15, գիշերն է պլյուս 4-5, արդեն փեթակները մաքրում ենք։ Ոնց ենք մաքրում փեթակները։ Տեղափոխում ենք շրջանակները մեղուներով լի ուրիշ առանձին փեթակի մեջ ու այրում ենք ներսից, ախտահանում ենք հիվանդություններից, մաքերում ենք, մաքրում ենք, մի խոսքով առաջնահերթ այդ գործողությունն է կատարվելու։ Մեղվաբույծը որ չի էլ տալիս կանձի, մարդկա մեղրը ուղակի դնում մարլայով, ես այս տարբերակին եմ սովոր, ինձ սենց են սովորացրել, որտեվ միանգամից դեղորայքն էլ էս հետը տալիս էլի։ Դրա համար ես արդեն երկրորդ տարին է իրանց տալիս եմ։ Դեղորայքը ինչ խնդիր է լուծում։ Ուրեմն նոզեմացիտ եմ տալիս, որը պայքարում է լուծի դեմ, որտեղ մեղուները շատ տարածված հիվանդություն է մեղուների մոտ լուծը, իսկ ապիմաքսը շատ հիվանդությունների դեմ է պայքարում, սնկային հիվանդությունների, էլի բակտերիալ հիվանդությունների։ Հիմա մեղուներին ծխի միջոցով պետք է հեռու տանեմ, որ իրանց հանկարծ, նայեք, եթե ուշադիր նայեք, կզգաք իրանք արդեն հետ են քաշվում հենց այն տարածքից, որտեղից որ ես ուզում եմ դնեմ կանձին։ Հեսա այս երկու հատիկն է գնան։ Եթե դնեմ անմիջապես իրանց վրա, կմահանան, էլի կլղճեմ իրանց։ Իսկ ես չեմ ուզում։ Ահա, հենց մեղուները հեռու են գնում, կանձին տեղադրում եմ, նախորդից մնացած կար աշնան դրած կանձիներ, ինչպես տեսակ տակը, մնացած կար։ Հիմա վերցնում եմ կտորը, որտև եթե սենց փակեմ, իրանք էլի կլղճվեն, որպեսզի իրենց չլղճեմ,
կտորը թափ եմ տալու։ Հիմա իրանք մի քիչ կգազազեն, բայց չեմ կարծում, որ ձեզ կվնասեն։ Ահա, ու վսյո, վերջ։ Փակում ենք։ Վերջ։ Ընդհանուր 17 փեթակ ունեմ այս պահին։ Դուք այս պահին 17 փեթակ ունեք։ Հա, սկսել եմ 10 փեթակից։ Ինձ տվել են 10 փեթակ, 10 փեթակ էր մերը, հենց 10-ն մեզ վերադարձրել է մեղվաբույծը, անցյալ տարի 1-ը հանգեց, մնաց 9-ը, այս տարի այդ 9-ը շատացրեցի, սարքեցի 20, բայց 20-ից 3 հատն էլ կորցրեցի, մնաց, դա նորմալ երևույթ է, էլի միշտ մենք նկատի ենք ունենում, երբ որ շատացնում ենք մեղուն, նկատի ենք ունենում, որ ձմեռանոցից մի քանիսը կարող են եւ դուրս չգալ։ Ինչ է տեղի ունենում, երբ կորցնում ենք։ Գիտեք, կարող է ցրտից հանգեն, կարող է կերը պակաս լինի, կարող է մայրը վնասված լինի կամ մայր չլինի մեջը։ Մի փեթակ եմ կորցրել այս տարի, հանգեց, որովհետև մասան քիչ էր մեջը, ամենայն հավանականությամբ չեն հասցրել իրենց տաքացնեն, որտեվ կեր ունեին, կերի խնդիր չկար, բայց չեն հասցրել երևի իրար տաքացնեն, այդ մի փեթակի կորուստն եմ ունեցել այս տարի։ Ինչու որոշեցիք զբաղվել մեղվապահությամբ։ Ես գիտեմ, որ դուք այլ մասնագիտացում ունեք եւ հանկարծ որոշել եք զբաղվել մեղվապահությամբ։ Ինչ տեղի ունեցավ։ Առաջին մասնագիտությամբ անգլերեն լեզվի մասնագետ եմ, գրականագետ, ավարտել եմ Երևանի պետական համալսարանի ռոմանո-գերմանական բանաստեղծության ֆակուլտետը։ Մագիստրատուրան ավարտել եմ գիտությունների ազգային ակադեմիայում, քաղաքագիտություն բաժինը, բայց հետագայում երբ սկսեցի զբաղվել սպորտով, սկսեցի առողջ ծնվել, հասկացա, որ ինձ դուր է գալիս այդ զբաղմունքը, նաեւ ունեմ երրորդ մասնագիտություն սննդաբան մասնագիտությամբ։ Իսկ ինչպես ստացեց, որ սկսեցի զբաղվել մեղվաբուծությամբ։ Մենք շատ երկար տարիներ ունեցել ենք մեղվաբույծ, ով խնամել է մեր փեթակները մոտ 30 տարի։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Կաշեն Պապին, ով 30 տարուց ավել երևի մեր փեթակներով զբաղվել է։ Ես գիտեի 20 տարի, բայց վերջերս վերջին հարցազրույցից հետո մայրիկս ուղեց, ասեց, որ 30 տարի կլինի արդեն, բայց արդեն Կաշեն Պապին 80 անց է ու 2 տարի առաջ, 3 տարի առաջ զանգեց, խնդրեց, ասեց, այլևս չեմ կարողանում խնամել, եթե կարող եք, եկեք վերցրեք ձեր փեթակները։ 10 փեթակ ունենք, պապիկս էր գնել, տարիներ առաջ տվել էր իր ընկերներ Կաշեն Պապին։ Դենս մենք էլ բերեցինք մեր ամառանոց փեթակները ու առաջին միտքը, որ մտածում էինք, որ կվաճառենք փեթակները, որտեղ չունենք մեղվաբույծ ու բոլորս էս զբաղված էինք, ես էլ այդ ժամանակ աշխատում էի պետական համակարգում, ոչ մեկից մտքով չեր անցնում, որ մենք կարող ենք զբաղվել մեղվաբույծությամբ։ Այսինքն դուք ոչ միայն կրթություն եք ստացել, դուք արդեն աշխատում էիք։ Կադաստրի պետական կոմիտեում աշխատել եմ գրանցման վարչությունում, հետո հաշվառման եւ հողաշինարարության վարչությունում եմ աշխատել։ Հետո բերեցինք ամառանոց այն մտքով, որ պետք է վաճառենք, բայց քանի որ ես այդ ժամանակ արդեն սկսել էի առողջ ծնվել ու իմ սննդակարգում բացառել էի շաքարավազը, ամբողջությամբ մեղրով էի փոխարինել, տենց արդեն մտածում էի, բայց բնական մեղր ես որտեղից եմ գտնելու, մենք հստակ գիտենք, որ սա մեր մեղրն է ու բնական է, հա, այսօր է դժվար է շատ գտնել բնական մեղր, ափսոսում էի շատ, ես էլ շատ մեծ քանակով էի այդ ժամանակ օգտագործում, երևի ամսական մենակ 3 լիտրանոց տարա ես եմ օգտագործել մեղրը, իմ թախվածքները էի թխում այդ ամեն ինչով, ոչ միայն հենց այդպես էի օգտագործում։ Հետնել ես կենթանիներ շատ եմ սիրում, իսկ ցանկացած տեսակի կենթանիներ, հետաքրքիր է իրենց այդ զբաղմունքը, խնամքը։ Առաջին անգամ, որ պետք է փեթակները արդեն բացեինք, նայեինք, որտեվ դեռ չգիտեինք ինչ ենք անելու, բայց արդեն գարուն էր, ուզում էինք, որ փեթակների մեջ մեղուների շարժը արդեն նկատվում է։ Մեղվաբույծ հրավիրեցինք, որպեսզի ինքը նայի եւ ասի, ինչ նորմալ վիճակում են, դե գարնանից հետո լինում են փեթակներ, որ հանգում են, կորուստ են ունենում։ Մեղվաբույծ հրավիրեցինք, որպեսզի նայե ինքը վիճակը փեթակների։ Ես էլ խնդրեցի հայրիկին, այս ցանկանում ենց կկազմակերպես, որ երբ մեղվաբույծը գա, ես էլ այստեղ լինեմ, դե ժամանակ Երևանում էինք բնակվում բոլորս։ Եկավ մեղվաբույծը, քանի որ այդ պահին շահագրգռված կողմը ես էի, հարցեր էի տալիս անընդհատ, հետագա խնամքի մասին ինձ ցուցումներ տվեց, տենց որ ցուցումները տվեց ինձ առմանը սկզբնական, թե ինչպես պետք է խնամեմ ես մեղուներին, որ արդեն մոտակա մի շաբաթից էլի գործողություն կար իրենց հետ անելու, դե ես արդեն ստիփած մայրաքաղաքից եկա ու հետո ոնց որ երկրորդ անգամ, երրորդ անգամ, ասես մի ամիս ես շաբաթական երկու անգամ գալիս էի փեթակները բացում նայում էի, գնում էի, այդ ժամանակ արդեն ապրիլ ամիսներ, որ պետք է խնամես, զարգացնես, որ իրենց բնախապատրաստես բերքահավաքին, որտեղ բերքահավաքը մայիսի 20-ից հետո արդեն մեղուն մտնում է բերքահավաքի տակ։ Դենց ոնց որ մի փորոշ ժամանակ ես խնամեցի, հետո զգացի, որ ինձ այդքան գնալ գալը հոգնեցնում է շատ էլի, որտեղ գործեր էի ունենում, չէի հասցնում, որոշեցի, որ ամեն դեպքում ինձ դուր է գալիս այս զբաղմունքը, ինչի ոչ, նաև չզբաղվել մեղվաբուծությամբ, արդեն ու մինչև այդ ինձ շատ են ասել, որ մի անգամ փեթակը բացում նայում ես, մի քիչ զբաղվում ես, հետո էլ չես կարողանում ուղղակի ինքը այնքան սիրելի հոբի է դառնալ, որ էլ չես կարողանում ուղղակի չզբաղվել մեղվաբուծությամբ։ Ես նույն
նույնիսկ ցանոթ ունենք Ղարաբաղում, ով կորցրել է այնտեղ, չեմ հիշում, կարծեմ 80-ից ավել փեթակներ Հադրութում, նաև եղբորն է կորցրել, հորներ կողցրել, մեղվաբույծեր, ու որ իմացավ մենք մեղու ենք պահում, հայրիկից խնդրել էր, ասել էր գոնե մի անգամ ուղակի կամ բացեմ կլինի, ուղակի նայեմ ձեր փեթակները, զուտ հաճեք ստանալու համար էլի, որտեվ այդ նենց բանա, որ սիրում ես ու ուզում ես, ես ինքս ամբողջ ձմեր անհամբեր սպասել եմ, երբ պետք է, ոնց որ գարունը գա, որ ես հիմա բացեմ ու նայեմ փեթակներս։ Ինչ եք դուք այնտեղ տեսնում, որ ձեզ գրավում։ Ուրեմն առաջնահերթ նայում ենք, արդյոք մայրը ծվադրել է, թե ոչ, որտեվ ամենակարևորը փեթակի զարգացման մեջ մայրի ծվադրումն է, որտեվ ինչքան շատ մայրը ծվադրեց, այնքան շատ մեղուկ ունենաս, հետևաբար բերքդ է շատ կլինի։ Առաջնահերթ ստուգում ենք դա, որտեվ շատ ժամանակ լինում է, որ մայրը վնասվում է կամ մայրափոխություն է տեղի ունենում։ Հետո ես որոշեցի, որ ես ուզում եմ զբաղվել մեղվաբույծությամբ, շատ էի ափսոսում մեր մեղերը առաջնահերթ, միշտ ասում եմ, որ առաջին ֆակտորը եղել է այն գործոնը, որ չկորցնենք մեր մեղերը, ու դրանից հետո արդեն ես այդ ժամանակ ուզում էի աշխատանքից դուրս գալ, որտեվ այդ 9-ից 6 այդ գրաֆիկը ինձ դուր չէր գալիս, որ պետք է միշտ լինես, ինձ այսպես սահմանափակում էր էլի ինձ այդ ամեն ինչը, ես ավելի զգտում էի ազատության, այնպես քիչ-քիչ տեղափոխվեցի, ու արդեն այս երկրորդ տարին էս տեղ եմ բնակվում ու զբաղվում եմ մեղվաբուծությամբ։ Չի լինում, որ ձանձրանակ, հոգնեք, քաղաքի կյանքին սովոր երիտասարդ գեղեցկուհին չի հոգնում գյուղական կյանքից։ Երևի չեմ հոգնում, հակառակը ամեն առավոտ արթնանում եմ ու լսում եմ հարևանությամբ ակլորների, ակաղաղների ձայնը, այնքան եմ սիրում հենց դրանից արթնանալ այդ ձայնը լսել։ Երևի չի հոգնացնում այն պահը, որ ես ցանկացա, Երևանը մոտիկ է նախ, շատ հեռու չեմ, ու շաբաթական 2 անգամ, 3 անգամ գործերով ամեն դեպքում գնում գալիս եմ, ու հակառակը, որ գնում եմ Երևան, հենց այսօր առավոտյանը գնացել այդ խցանումների մեջ, այնքան արդեն անսովոր էր, որտեղ բավականին երկար տարիներ ես այդ խցանումներով ամեն օր առավոտյան գնացել եմ աշխատանքի, երեկոյան 6-ին հետ եմ եկել տուն, իսկ հիմա արդեն իմ համար անսովոր է, այստեղ հանգիստ է, հանգստությունը ինձ դուր է գալիս։ Ինչը մեծ հետաքրություն առաջացրեց այդ process-ը, մարդկանց հետաքրքիր էր, թե ինչպես են կերակրում, թե որ դուք երիտասարդ գեղեցիկ աղջիկ եք։ Հիմնական գործոնը երբ որ երիտասարդ աղջիկ եմ ու փեթակը բացնում, որտեվ ընդ որում այստեղ ուղակի զուգատիպեց ես առանց պաշտպանիչ գլխարկի էի, ոնց որ երբ մարդկանց հարմացրեց, որ ես առանց պաշտպանվել լու փեթակների հետ, երևի այդ պահը ավելի շատ։ Ձեզ չեն խայթում մեղուները։ Խայթում են, իհարկե խայթում են։ Դա ձեզ չի վախեցնում, անհանգստացնում։ Ճիշտ ասած, երևի ամենավախենալն առաջին խայթոցն է, որովհետեւ չես, որովհետեւ չես պատկերացնում, թե ինչպիսին է այն, հետո այդ ցավին, որ արդեն էլի ցավում ես, սուտ է, որ ասում են մի քիչ շատ են գծում, շատերը ասում են շատ են գծում, արդեն սովորում ես, չէ, մեկը նույնպես ցավը զգում ես, բայց արդեն այդ աստիճան չես վախենում։ Դեպքեր եղել, երբ տեղափոխել էինք մեր փեթակները գյուղ, արդեն մեր քաղաքի ժամանակ, այնտեղ աչքիցս երկու տեղից գծել էին, աչքս փակվեց, անմիջապես գնացի հիվանդանոց, որտեվ ես էի ղեկին, մենք այդտեղից դեռ պետք է հետ գանք, ամբողջությամբ էր աչքս փակվել, այնտեղ ինձ առաջին բուժօգնություն ցուցաբերեցին, միանգամից հակա ալերգիկ ներարկեցին կրկնակի դոզայով։ Մեղրը ձեզ համար հոբի է, թե արդեն դուք վաստակում եք, դա բիզնես է նաև ձեզ համար։ Ուրեմն սկզբում հոբի էր, թե ունեի ընդամենը 10 փեթակ, ինչը բիզնեսի համար բավականին քիչ թվականակ է, թվեր չի, բայց մեղվաբուծության մեջ հենց մի բան կա, եթե դու մեղու ես պահում, դու չես կարող սահմանափակվել 10 փեթակով, որտեղ մեղուն զարգանում է, կամ դու պետք է մեղու վաճառես, քո մեղուները շրջանակներով վաճառես, կամ մեղուները շատացնես, արդեն մեղերը շատ կունենաս, դե այդքան շատ մեղրն է, բնականաբար մենք չենք կարող օգտագործել, կամ էլ պետք է մեղեր վաճառես, այսինքն եթե ես զբաղվում եմ մեղվաբուծությամբ, այդ երկուսից մեկը պետք է անեմ, կամ մեղու վաճառեմ, կամ մեղեր վաճառեմ։ Հիմա դուք ինչ եք վաճառում։ Ես ընտրել եմ մեղր վաճառել, դա էլի առաջում այս բան քիչ են իմ փեթակները, բայց ես նպատակ ունեմ իրեն շատացնել, ուզում եմ շատացնել։ Որտեղ եք վաճառում, ինչպես եք իրացնում ձեր մեղրը։ Ուրեմն ճիշտ ասած, իրացումը այսպես կազմակերպեցի այս տարի, քանի որ թվականակը տենց մեջ չէր, բայց ես ունեի արդեն հետևորդներ, ովքեր շատ էին հետաքրքրվում, ուզում էին ձեռք բերել անպայման իմ մեղրը, ես հենց ինքս տնային պայմաններում լոգո պատրաստեցի, փակցրեցի, որոշ թվականակ ընկերուհիս հայրիկը ունի խանութ, իր խանութում հենց դրեց, ուղղակի այսպես որոշեցինք, որ իմ հետևորդների համար, ու հիմնական մեգնողները եղել են միայն իմ հետևորդները, հասցեն ասել են, որ ես ինչ տեղում է գտնվում, մայրաքաղաքում է խանութը։ Դենց այս տարի այդպես, բայց եկող տարի արդեն մտածում եմ, որ եթե իհարկե տարին լավ լինի, փորձեմ ավելի շատացնեմ, եթե քանակը շատ եղավ, արդեն ավելի լուրջ ինչ-որ մի բան կմտածեմ։ Նաև ձեր խոսքում ասացիք, որ հիմնականում շաքարավազը փոխարինել եք մեղրով, և հիմա ինչ որ բան եք պատրաստելու, էլի մեղրով, ես առաջարկում եմ ընթացքում եւ պատրաստեք եւ զրուցեք։ Մարիանա, ինչպես տարբերել բնական մեղրը ոչ բնական մեղրից, դա ամենակարևոր հարցն է մարդկանց հետաքրքրող։
Ճիշտն ասած, ամենաստույգ միջոցը լաբորատոր ստուգումն է, որ 100%-ից կարող է այդ հարցին պատասխանել, բայց տնային պայմաններում կան բազում միջոցներ, օրինակ մեղրը կարելի է քսել թղթի վրա եւ այրել։ Եթե կրակը շրջանցում է այրված հատվածը, այսինքն թուղթը չի այրվում, ապա մեղրը բնական է, իսկ եթե շաքարավազ է պարունակում, թուղթը ամբողջությամբ այրվում է նաեւ այդ հատվածը։ Հետո կա տարբերակ թղթի վրա գրիչով որևէ բան գրել եւ մեղր լցնել վրան, եթե թանաքը լղոզվում է, ապա մեղրը մաքուր չի, եթե պարզ է երևում գրիչով գրվածը, ապա մեղրը մաքուր է։ Դրանք միֆեր չեն, ասում են, որ լաբորատորից բացի մնացածը միֆեր են։ Իհարկե, ամենաստույգը լաբորատոր ստուգումն է, ամենաստույգը կարող է լաբորատոր ստուգում տալ։ Իսկ ծորալու տարբերակից, կա նաև ծորալու տարբերակը, որ այս տարբերակով մեղրը ծորացնում ենք, եթե չի ընդհատվում, ինքը անվերջ այսպես հոսում է, ուրեմն մաքուր է, բայց եթե արդեն ընդհատվում է, գունդ-գունդ է թափվում, ուրեմն կասկածի տեղիք է տալիս, պետք է չընդհատվի ու տեսնեք բուրգ է գոյանում այնտեղ, որ հավաքվում է իր վրա, այսպես բուրգ պետք է գոյանա։ Միջերես մի միֆի եմ ուզում պատասխանել, շատերը մտածում են, որ եթե մեղրը բյուրեղացած է, ուրեմն մաքուր չի, մեջը շաքարավազ է պարունակում, բայց իրականում հակառակն է, բյուրեղանում է մաքուր մեղրը, որովհետև երբ որ շաքարավազ, շաքարաջուր են տալիս մեղուներին, մեջը կիտրոնաթթու են նաև լցնում, ինչը թույլ չի տալիս հետագայում, որ մեղրը պնդանա, այսինքն չնայած կան իհարկե ծաղիկի տեսակներ, որ իրենց մեղրը, իրենցից պատրաստված մեղրը չի պնդանում, բայց նաև շաքարաջրով, եթե շաքարաջուրը տալիս են մեջը կիտրոնաթթու կա, էլի հավանականություն կա, որ մեղրը ջրիկ է մնում։ Ես ուղղակի այս մեղրը արդեն մենք սիրում ենք հոսող որպեսի լինի, դրա համար տաք ջրի մեջ դնում եմ եւ տաքացնում եմ, թե չէ մեղրը արդեն բյուրեղացած է։ Վալենա, իսկ գույնը նշանակություն ունի՞ մեղրի։ Չէ, գույնը կախված է ծաղիկներից։ Ընդհանրապես է համարել, որ եթե գույնը մուք է, ուրեմն բնական։ Չէ, չէ։ Հետո ժամանակի ընթացքում ինքը մքանում է։ Օրինակ մենք որ նոր էինք քամել մեղրաքամից հետո բավականին բաց դեղիների մեղրը, հիմա դեռ մի քիչ մքացել է։ Ինչ եք պատրաստելու այսօր։ Խնջթով թխված կաբելիտ ենք պատրաստելու այսօր։ Ցրել եմ ամենահեշտ բաղադրատոմսը, որպեսզի շատ երկար ժամանակ չկորցնենք պատրաստման վրա։ Չնայած նաև իմ սիրելիներից մեկն է երևի այս բաղադրատոմսը, օգտագործելու ենք 1 հավ գիտ եւ 2-րդ հավ գիտի միայն սպիտակուցը։ Օգտագործել եմ բրնձի ալյուր, քանի որ չեմ օգտագործում սովորական ալյուր։ 50 գրամ բրնձի ալյուր, 100 գրամ քնջուտ։ Եվ օգտագործելու ենք մեղրը 50 գրամ, ես առհասարակ ավելի քիչ եմ անում, քանի որ ես արդեն սովոր եմ քիչ քաղցր ուտելուն, բայց քանի որ դուք եք փորձելու, որոշեցի այս անգամ մի քիչ ավելի շատ անել մեղրը։ Ավելացրել եմ 100 գրամ քնջուտ, 50 գրամ բրնձի ալյուր եւ 50 գրամ մեղր։ Մի ճաշի գդալ ձետ։ Կան մեղրի օգտակար հատկությունները չկորցնելու օգտագործման միջոցներ։ Այի ասում են, որ երման ջրով մեղրը չի կարելի, բայց հավանաբար ընդված է, չէ՞, որ խառնում են, այդպես խմում են, կամ հնարավորինս քիչ բաների հետ պիտի խառնել։ Իր օգտակարությունը մեղրը կորցնում է, երբ երման ջրի մեջ է։ Գոլ ջրով պետք է։ Հա, դրա համար ես ինքսել, երբ որ ինձանից մեղր են ուզում, հատկապես եթե դեղամիջոցի համար է, միշտ հարցնում եմ, ասում եմ, հարցրեք ոնց որ դեղամիջոցը պատրաստողից, ես հալած վիճակում տամ, որտեղ ես ուզում եմ ինքս հալածնեմ, որտեղ գուցե ուր երբ որ տամ ինչ որ մեկին, դնի եռացնի ջրի վրա, հա, դրա համար ես շատ ինձ պատասխանատու եմ զգում, որտեղ ես շատ կամած կրակ եմ անում, չեմ թող հետևողականը, որ հանկարծ չերա։ Մի փոքր վանիլին ենք ավելացնում։ Փխրեցուցիչ։ Տեղափոխում ենք արդեն թավայի վրա, ջեռոցը 10 րոպե է, 150 աստիճանի տակ։ Մեղվապուծության հմտությունները Մարիաննային հարևանությամբ ապրող պարոն Արտաշեսն է սովորեցնում։ Ամեն տարի մենք փետակները հաղթանելուց հետո փոխում ենք։ Հիմա տեղադրում ենք փետակը։ Ինչու դուք հատուկ հագուստ չեք հագնում։ Ես չեմ սիրում։ Հիմա բացում ենք ես մի փետակի գրիշկեն։ Իրանք առանցին բարձիկներով դրված են։ Անում ենք շորը։ Երբ շորը հանում եք, իրենք զայրանում են, չէ՞։ Այո։ Այո։ Ես կմաքրեմ ակուրատնի։ Այ։ Տանցնեմ կոկոմը։ Ոքես չկծեն, ինձ ոչինչ։ Հանում ենք տաքոցները,
որը դնում ենք ձմռանը, որ տաք լինի, սա կոչվում է միջնապատ, տեղադրում ենք միջնապատ, պենոպլաստից, թաքոսներ, որ խիտը լինի, ինչքան տաք եղավ, մեղի մայրը այնքան շատ սկսում է ձվելը, հիմա նայում ենք, մեղրը բացում ենք մեղուն, հիմա այս կողմում իրանց համար մեղր կա, մեղրը, մեղրոտ ռամկեքը դնում ենք դեպի պատ, ընթացքում նայում ենք, ստուգում ենք նաև մայրը, տեղումա, թե չէ, որովհետև ձմռան ընթացքում մայրերը շատ դեպքերում սատկում են հիվանդությունից։ Մայրը ինչպես եք տարբերում։ Հիմա ցույց կտամ, մինակ մայրը գտնեմ, մայրը մեղուներից մեծ արն, չափսերով։ Հիմա կգտնենք, ձեզ ցույց կտանք, հա։ Կամաց։ Ոչինչ, ասա ինքը հանգստան։ Մտո տենա։ Ահ, հենա, ձվածը կա, ոնչ չկա։ Չէ, մայրը, ասմա մայրը։ Եթե ես եմ ձվել, մայրն ա ձվել։ Հենա մայրը, հասա։ Հա, հիսա, հիսա, այս մայրն ա։ Նայեք, ինքը մեծ ա, պոչը երկար, մեծ, երևաց, իսկ սա արդեն ձվածա, նշանակում ա, որ ես մեղի մայրը տեղում ա, ու մեղուն ինքը որդու ձուել կա մեջը։ Հիմա նայեք, տեսեք մենք ինչքան պաշար ենք թողել մեղվին, ես սաղ մեղրը, հիմա նայեք, չնայած այն բանի, որ իրանք ձմեռը կերել են, ձմռան ընթացքում կերել են, բայց իրանց մեջ ես մի շրջանակը երևի ունենա մոտավորապես 3 կիլո քաշ մեղրը, դա ինքը ծանր ա։ Ընդհանրապես ես այս շորերը ամեն տարի փոխում եմ, պրոստը այս տարի նայում եք սպիտակ սիրուն ակուրատնի, ցանքավանում դեպքեր ա եղել, որ արջը փեթակը մեղով տարել ա գետի ապ, գետի ապում լվացել ա, իհարկե ինձ էլ են պատմել, ես նեն չի որ տեսել եմ, տարել ա գետնի ապ, շրջանակները մեջի ցանելով, լվալով, վրայի մեղուն գետը տարել ա, մնացել ա շրջանակները մեղրով ու կերել ա, մնացելով մեղվապահին։ Այսինքն արջը տանելիս փեթակը ամբողջությամբ տանում է։ Դե պատահում ա, եթե նայած ինչ ձևի, ինչ տեղում առնում, ոնց հայրան հարմարանում, բայց արջերը շատ են վնաս տալիս։ Քանի տարի է զբաղվում եք մեղվաբուծությամբ։ Մեղվաբուծությամբ ինչ հիշում եմ։ Երբ վանից եք հիշում։ Երեխա ժամանակ մի հատ պարս հանդիպեց, հավաքելուց հետո սկսել եմ պահել։ Ինչքան սովորես, այնքան սովորելու բան կա։ Նույնիսկ գիտությունը միջևերջ չի ուսումնասիրել մեղվաբուծությունը։ Հաճույքով զբաղվում եմ։ Այսինքն անթատ նոր բաներ են բացվում, գիտությունը զարգանում է, իսկ դուք հետևում եք զարգացման միտումներին։ Բացի այն, որ գիտությունն է զարգանում, նաև մեղուների մեջ հիվանդություններն են շատանում, ինչպես և մարդկանց։ Ասենք, ով գիտեր կորոնավիրուսն ինչ բան է։ Նույն էլ մեղուները, դա բնական բան է, այ կորոնավիրուսը չգիտեմ, բայց վիրուսներ շատ ունեն։ Վերջին տարիներին շատացել են։ Իհարկե շատացել են, տարբեր տեսակի վիրուսներ, այս բոլորը, բոլոր հիվանդությունները առաջում չի եղել, դրանք ներ են մուծվել, վարատոզը, որը Հայաստանում ընդհանրապես չի եղել, դա ներ ա մուծվել։ Հիմա էլ այս ջերմոսների համար բերում են տարբեր տեսակի մեղուներ, կրետներ, փոշոտելու, որոնք իրանց հետ բերում են նաև հիվանդություններ, բավականին շատ։ Կան բարենպաստ տարածքներ մեղուների համար։ Իհարկե կա։ Որոնք են։ Մեղուների համար բարենպաստ տարածքները այն տարածքներն են, որտեղ որ բնությունը շատ լավ է, մաքուր ջուր, ալպիական լեռներ, որ ասում են, այդ դրանք ծաղիկներն են կարևոր, հետո նեկտարատու ծաղիկները, որ բոլոր ծաղիկները չի, որ նեկտար են տալիս։ Եթե մայիս ամիսը եղավ անձրևոտ, այդ տարիները նման մեղրի տարիներ։ Ինչպես է ստացվում, որ մի մեղվապահի մեղր
բնական է լինում, լավն է լինում, իսկ մյուսինը ոչ։ Այսինքն ինչպես խնամքի ինչ տարբերություններ կա եւ մոտեցման ինչ տարբերություններ կա։ Ես չի ասի, որ մի մեղապայի մեղրը լավն է, մյուսինը ոչ, որովհետեւ տարբեր դաշտերի մեղրը տարբեր գույնի ու տարբեր համի ունի։ Բնական մեղր կա, որ ինքը շատ պինդ է։ Նույնիսկ բյուրեղ։ Ամեն դեպքում ինչ տարբերություններ կան։ Որտեղ է տեղի ունենում այդ տարբերությունները որակով եւ անորակ մեղրի։ Մեղր ստուգելու սարքեր ունենք, որով ստուգում ենք։ Այնտեղ ցույց է տալիս մեղրի բիոմասան, ջրային մասը, որը պետք է չգերազանցի 20%-ը, ու հանքային աղերը, որոնք պետք է լինեն 43 տեսակի հանքային աղ, հանքային նյութ 43 տեսակից ոչ պակաս։ Հասարակ սպառողը ինչպես տարբերի լավ ու վատ մեղրը՝ գույնով, ծորալով, հոտով։ Իհարկե հոտն էլ նշանակություն ունի, հոտը մեղրը ունի տարբեր դաշտերի մեղր, տարբեր հոտ ունի։ Նու բուսականության հոտը գալիս է։ Բայց ստուգելու դեպքում կարելի է ստուգել անձեռոցիկի վրա։ Ծալում են 4 կտոր, 4 բան։ Երեսի մասը կսում են հեղուկ վիճակում, հետո չպնդացած մեղրը, նա պետք է երկրորդ սլոյի վրա չանցնի, մնալու է վերեսին։ Մեղրը չի վառվում, կարան վառեն, մեղրը շաքարի նման չի վառվում։ Այսինքն այդպես կարելի է ստուգել։ Կարելի է ստուգել։ Իսկ եթե այդպես բան տեսքով նանա։ Մեղրը ձեռքի մեջ սենց անելու դեպքում ինքը ինչքան էլ ուզում ապնդացած մեղրը լինի, ձեռքով սենց արեցիր, ինքը պետք է հալի։ Մարմնի ջերմաստիճանի տակ 36 աստիճանի տակ ինքը հալելու է դառնա հեղուկ։ Գույնը նշանակություն ունի, համարվում է, որ մուգ մեղրը ուրեմն ավելի բնական է, թե։ Օրինակ հոկտեմբերյանի շրջանում, մեր արմավիրի շրջանում մեղրը սպիտակ գույն ունի, հանքավանում ունի մուգ գույն։ Այսինքն տարածքից է կապված։ Տարածքից է կապված, կլիմայից է կապված, այնտեղ մի քիչ ավելի չորային, այնտեղ մի քիչ ավելի խոնավոտ է, դա շատ կապ ունի։ Իսկ Հայաստանում նեկտարատու բույսերը շատ են, որովհետև կլիման շատ տարբեր է։ Այսինքն Հայաստանը բարենպաստ վայր է մեղվաբուծության։ Հայաստանի մեղրը տարբերվում է, հիմա ես ձեզ բացատրեմ, ռուսական մեղրը դա միատոն է, այսինքն գրեչկի մեղր, բերյոզովի, չգիտեմ ընդեղ, լիպովի և այլն, լիպան ինքը լորենին է, լիպովի մեղր միատոն, իսկ Հայաստանում բազմատոն է, ծաղկի բուկետը շատ է, որովհետև մի կիլոմետր տարբերությունը Եղվարդում թեկուզ վերցնենք, ծառերը ավելի ներքևի մասում դեպի հարավ, 5 օրվա տարբերություն է տալիս ծաղկելուց։ Ինչքան շատ հերթականությամբ ծաղիկներ ծաղկեն, այնքան մեղուն ավելի շատ ասորտի անում են, մեղուն չի կարելի չսիրել, որովհետև մեղուն միակ կենդանին է, որ ամեն մեկն իր գործն ունի, մեկը մյուսին չի խանգարում, ամեն մի մեղու իր գործն ունի, մեկը պահագություն անում, մեկը ձագերին է կերակրում, մեկը նեկտարա բերում, մեկը նաև հիմա ջուրա բերում, մյուսը աղա բերում, այն մյուսը մաքրում է փետակը, այդ բոլորին ղեկավարում է մի մայր, բայց բոլորն էլ ղեկավարում են այդ մի մորը։ Թիմային աշխատանք են կատարում։ Այո, թիմային աշխատանք են կատարում ու նրանց կատարած աշխատանքը, չգիտեմ, անբացատրելի։ Չաշխատող չկա։ Ծույլ չկա։ Ծույլ չկա։ Ինչ կարելի է սովորել մեղուներից։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Ընտանիք, որը շատ կազմակերպված է, մեղվ ընտանիք ամենակազմակերպված ընտանիքներից մեկն է։ Մեղրը Հայաստանում շատ էժան է, դրսում է թանկ, իսկ Հայաստանում բավականին իր ծախսի համեմատ շատ էժան է, որովհետև մեղրի վրա ծախսը ավելի շատ անում, տեղափոխելն է, մեքենաներն է, մնալը լեռներում։ Այսինքն դուք տարվա ընթացքում մի քանի անգամ տեղափոխվում եք։ Կոնկրետ ես տեղափոխվում եմ 2 անգամ, բայց մարդիկ կան, որ շատ են տեղափոխվում։ Դրանից բարձրանում է մեղրի որակը։ Իհարկե բարձրանում է մեղրի որակը։ Որ սեզոնն էին եք տեղափոխում։
Սեզոնը կապված է բնության հետ։ Մենք ծաղիկների հետ, ծաղկելու հետ բարձանում ենք դեպի վերև, դեպի հյուսիս։ Ծաղիկների հետ շարժվում ենք առաջ։ Որտեղ շուտ է ծաղկում, այնտեղից սկսում ենք, մինչև վերջի ծաղիկները ծաղկելը։ Ինչպես օգտագործել մեղրը, որ օգտակար հատկությունները չկորցնի։ Մեղրը չի կարելի երացնել։ Մեղրը ինքը եռած օգտակար հատկությունները կորում է, իսկ ընդհանուր առմամբ մեղրը միակ բանն է, որ կյանքում չի փչանում։ Մեղրը չի փչանում, ինչքան հնացավ, այնքան լավն անում։ Երբեք չի փչանում։ Երբեք չի փչանում։ Մումիաները, որ կան, իրենք ինչի մեջ են։ Մեղրի մոմի, մեղրի։ Լավ են վաստակում մեղվապահները։ Նայած տարի, տարիանում դաժե նույնիսկ մինուս են գնում։ Ծախսը ավելի շատ առնում, քան թե եկամուտը, որովհետև երաշտ առնում, նույն էլ ցորենն է, ինչ տարբերություն, ցորենը ցանում են, հանկարծ երաշտ եղավ, բերք չի լինում։ Դուք դիտում եք Երկրի մարդիկ հաղորդումը, ես Հեղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ շաբաթ և շարունակելու ենք պատմել մարդու մասին, մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։